Ուղղակի ստե Դուք չեք։ Դու էլ գնացեք, ելնենք շուտ գյուղապետարան, ժողովուրդը ներգալի, թե ինչ ասենք, համար ասենք ինչ։ Դուք կգնում եք Եղվարդ, հա։ Առաջարկը էդ ա, բայց կփորձենք, հիմա կհասկանանք, որտեղ իրենց հարմար կլինի։ Կարևորը իրենք գան ժողովրդի մոտ։ Մեր համար սկզբունքայինը դա է։ Այսինքն այս պահին սպասում եք նրանք ժամանեն այստեղ, հետո արդեն Շատ ճիշտ հասկացա։ Ես ասում եմ, ժողովուրդը խանգարում ես, խանգարում ես, գնա հեռու։ Ուրեմն իրենց, ես ասում եմ, իրենց նախընտրած բոլոր տեղերին մենք համաձայն ենք։ Իրենք Քասախ չեն ուզել, էտանք Եղվարդ։ Կուզեն կառավարություն, կուզեն, չգիտեմ, ուր կուզեն, մարզպետարան, ուր կուզեն։ Ճանապարհը փակ եք պահելու, Ոչ, բացելու եք իրենց գալու դեպքում ճանապարհը բացվելու է։ Դա իմ նախաձեռնությունն է, որովհետև ժողովրդին պետք չի հոգնածնել, պետք չի բանալ։ Բաց է լինելու, թե դուք փակ ֆորմատով։ Ես կփորձեմ բաց ֆորմատով, որովհետև մենք պահելու բան չունենք հանրությանը, բայց եթե կլինի հակառակ կարծիք, ես դրան չեմ կարող պատասխանել։ Իսկ կոնկրետ ովքեր են գալու, գիտեք։ Ես նորից նշեմ, իմ տեղեկություններով մարզպետ, կառավարության ներկայացուցիչ և Մուլտիտրաս ընկերության ներկայացուցիչ։ Իսկ կներեք, երեկ հանդիպում եղել է։ Այո։ Որտեղ? Կառավարության Կառավարության շենքում, այո։ Հետ եք հանդիպել։ Ճիշտն ասած, ազգանունները այս պահին ես գրել էի իմ մոտ, ուղղակի այս պահին չունեմ այդ գրածները։ Մոտավորապես 4-5 հոգի, բացի Մուլտիտրաս ընկերության ներկայացուցիչից կար։ Այսինքն երեկ քննարկել եք և որևէ եզրահանգման։ Ուրեմն նախ և առաջ քննարկման ընթացքում Քասախ համայնքը այնպես անտեսված էր, շատ վիրավորական անտեսված էր, հիմնական շեշտը դրվում էր Պռոշյան համայնքի վրա և խոսակցությունը Պռոշյան համայնքի հետ գնաց։ Իսկ պտտվում էին, ասում են, Քասախը 59 ընդհանրապես չի մտնելու։ Ես դրանից շատ վիրավորվեցի և իրենց ասեցի, որ դուք ձեզ շատ վատ եք պահում, շատ վիրավորական է ձեր պահվածքը, ես կփորձեմ ուրիշ միջոցներ գտնել ձեր վրա ազդելու համար։ Համեցեք։ Պայքար, պայքար մի քիչ։ Մեր ավտոբուսի պայքարը։